Ես չեմ առաջարկում, որ Հայաստանը միանա դրան,
բայց ամենայն դեպս Հայաստանը պետք է կարողանա նաև որոշակի տարածություն բախել։ Մենք փորձում ենք չէ իրականացնել այդ եւ քաղաքականությունը, բայց երբ Ռուսաստանի շուրջը այսպես վերաբերմունքը խիստ ընդգծված եւ բացասական է դառնում, Հայաստանը եւս հայտնվում է այդ խոցելի գոտում։ Եվ ընդհանրապես օտար զինուժի արկայությունը այնների գիտեք, փոքր հանրապետություն են, Գյումրին էլ ինչ է, համարյա կարելի ասել, Երևանի կողքին է, դա շատ վտանգավոր է։ Ձեր կարծիքով։